Ողջույն Factor TV-ի հյուրը ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամնազարյանն է, բարձես։ Բարևձեզ։ Նազարյան, ընդդիմության առաջարկով ապրիլի 9-ին ազգային ժողովի նիստ պետք է գումարվի սահմանազատման հարցով, դուք հրավիրել եք նաև կառավարության ներկայացուցիչների, այ ինչն է ընդդիմությանը անհանգստացնում, ինչու է առաջացել այս անհրաժեշտություն։ Այս անհրաժեշտությունը առաջացավ, երբ նախ ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ինչ-որ անհասկանալի ձևակերպումներով սկսեց խոսել սահմանազատման ու սահմանագծման մասին, հիշատակեց ինչ-որ 4 գյուղերի մասին, որին հետևեց նրա կարելի ասել անակնկալ այցը Ոսկեպար և Կիրանց գյուղեր, այնտեղ տեղի համայնքի հետ հանդիպումներ, որը ավելի շատ հարցեր և մտահոգություններ առաջացրեց, հենց այս պատճառով էլ մենք հրավիրել ենք նիստ, ուզում ենք լսել և Մհեր Գրիգորյանին, և Արադ Միրզոյանին, տեսնենք այս իրավիճակը ինչու առաջացավ և ինչը ստիպեց Նիկոլ Փաշինյանին հարայր հրոցով գնալ հասնել Տավուշի մարզ, վախեցնել ժողովրդին, խոսել… Ինքը ասում է պատերազմի վտանգը։ Տեսեք, ուրեմն… Դա շատ վատ է արել մեղմ ասած, երբ որ գնում է ժողովրդի հետ խոսում է ու ասում է, գիտեք, եթե մենք այս քայլին չգնանք, պատերազմ կլինի։ Այնպիսի տպավորություն է, որ Նիկոլ Փաշինյանը բանասիրականում չի սովորել և այդ չարի վերջը ստեղծագործությունն էլ գոնե մի անգամ չի կարդացել։ Այսինքն, ինչ է նշանակում պատերազմ կլինի։ Իսկ եթե լինի, պարոն Ազարյան, չի լինի պատերազմ, Փաշինյանը չի գա ասի, այս երեկ դիտությունը զգուշացնում էի, դուք ասում եք, վախեցնում եք ժողովրդին, տեսա՞ք, ինքը տեսեք ինչ է ուզում, հիմա ես ձեզ հարցում եմ, պատերազմ, որ ասում ենք, այնքան հեշտ ենք ասում, նույնը և Նիկոլ Փաշինյանը և նույնը այսպես կոչված որոշ շրջանակներ, որոնք մեկը ներկայանում է փորձագետ, մեկը ռազմական փորձագետ, մյուսը քաղաքական գործի ու անդադար, եթե դուք հետևեք այս լրահոսին, կստացվի այնպիսի տպավորություն, որ գիշերը չեն քնում, ցերեկը հաճ չեն ուտում և անդադար սպասում են պատերազմին։ Երբ որ մենք ասում ենք պատերազմ, պետք է հասկանա, չէ, պատերազմը նախ ինչու պետք է լինի։ Ադրբեջան կարող է ասել, ինչի տարածքը ինձ չեք տալիս։ Մենք էլ կարող ենք ասել, առնվազն 31-ը բաժանած 4 անգամ։ Տեսեք ինչ թիվ ստա։ Ոչ մեկին ձեռնտու չի, ոչ Ադրբեջանին, ոչ Հայաստանին, որևէ մեկին ձեռնտու չի։ Ոչ մեկին։ Ինչի արձակվի Ադրբեջան։ Ադրբեջանը ինչու պետք է, եթե խնդրում եմ մի 5 հոգի գան այստեղ ինձ հիմնավորեն, որ Ադրբեջանի նախագահը հոգեկան հիվանդ է, խելագար, ես գուցե հավատամ, բայց իրականությունը գիտեք որն է, որ այս աշխարհում մենակ Հայաստանն ու Ադրբեջանը չեն։ Եթե ինչ-որ մեկին թվում է, որ Ադրբեջանը 20 թվականի սեպտեմբերին միայնակ որոշում կայացրեց ու հարձակվեց Հայաստանի վրա, առանց որոշակի կետերից ու կենտրոններից համաձայնություն ստանալու, բա իրենք կամ չեն տիրապետում աշխարհի կառուցվածքին, կամ ձևացնում են, որ չեն տիրապետում։ Պատերազմը այնպիսի հեշտ բան չի, որ ով երբ ուզի, կարող է սկսել։ Նկատի ունեմ Ադրբեջանի ու Հայաստանի կարգի երկրների մասին։ Իսկ փոքրիկ հարցակումներ։ Փոքրիկ հարցակումներ կարող են լինել, բայց ինչի համար լինեն։ Ադրբեջանը այսպես չեն կարող իրենք 4 գյուղը գրավել, չեն կարող գրավել, իրենք էլ լավ գիտեն, որ այդ գյուղերը չեն կարող գրավել։ Չեն կարող ասելը կբացեք։ Չեն բացի, բայց Ալիևը շատ լավ գիտի, որ ինքը այդ գյուղերը չի կարող գրավել, հենց ադրբեջանական հանրությունը իրեն թույլ չի տա, բերի հազարավոր զոհեր տա կասկածելի նպատակներով, կասկածելի, երբ որ գիտեք այդ նույն, երբ որ ես կարդացի Ադրբեջանի
առաջին փոխվարչապետի գրասենյակի հայտարարությունը, որտեղ նա նրանք կամ ասում են, գիտեք, դուք սկզբից 4 գյուղը վերադարձրեք, հետո կքննարկենք 31 գյուղերի հարցը միայն այն պատճառաբանությամբ, որ իբր այդ գյուղերը տներ են եղել, իսկ մեր 31 գյուղերինը դաշտեր, անդամասեր ու հողամասեր, դա աբսուրդ հայտարարություն է, աբսուրդ հայտարարություն է, աշխարի ոչ մի կենտրոն, ոչ մի կազմակերպություն, ոչ մի երկիր լուրջ չի վերաբերվի այդ հարցին, այսինքն ինչ է նշանակում, քանի որ ձեր տարածքում տներ չկան, ձեր տարածքը երկրորդային նշանակություն ունի, իսկ մեզ մոտ, քանի որ տներ են, ուրեմն այդ տարածքը սկզբից տվեք, դա աբսուրդ հայտարարություն է, ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը սկսել է պաշտպանել այդ թեզը եւ վախեցնում է մարդկանց։ Գիտեք, այդ ձեր ասած պատերազմի հավանականությունը շատ ավելի մեծ կմեծանա, եթե Հայաստանը միակողմանի հետ քաշվի։ Եկեք դա էլ հասկանանք։ Հիմա տեսեք ինչ է ասում, ինչու, որովհետև սահմանագիծը կտրողվի, այնպիսի դժվար պաշտպանելի գոտիներ կստանանք, որը անդադար Ադրբեջանին հնարավորություն կտա մանր մունր խուլիգանական գործողություններով անդադար ահաբեկման մեջ պահել հայ գյուղացուն, հայ քաղաքացուն։ Ձեր սկզբունքը, այսպես ասենք, փոխադարձությունն է, հա, այսինքն դուք վիճարկում եք այդ 4 գյուղերի պատկանելությունը։ Տեսեք, այստեղ ես ընդհանրապես դեմ եմ ու բոլորին կոչ եմ անում այդ շրջանառությունը անել, այդ 4 գյուղերի, որովհետև մարդկանց մոտ շատ հաճախ տպավորություն է ստեղծում, որ Տավուշի մարզից 4 հայկական գյուղ պատրաստվում են հանձնել, կամ Ադրբեջանը այդ հայկական գյուղերը ուզում է, ու ընդհանրապես պետք չի, դա խոսք է, ընդ որում ոչ միայն մենք Հայաստան խմբակցությունը կամ պատիվ ունեմ խմբակցությունը, դեպ, եթե ուշադիր էիք, նաև Հարավային Կովկասում Եվրամիության ներկայացուցիչը Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունից հետո հանդես եկավ հայտարարությամբ, նշելով, որ Նիկոլ Փաշինյանի ասած ձևով սահմանազատում ոչ եղել է, ոչ էլ կարող է լինել։ Ինչ է նշանակում վերցնել առանձին վերսրած տեղամաս եւ այնտեղ իբր սահմանազատում ու սահմանագծում անել։ Ինչու եմ ասում իբր, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ասում է, եկեք մենք հետ քաշվենք, կանգնենք խորհրդային Հայաստանի սահմաններում, Ադրբեջանն է, թե հետ կքաշվի խորթային Հայաստանի տարածքից, դե թողենք իրենց կամքին։ Այսինքն պետք է պայման դնի Փաշինյանը, որ պայման չէ, գիտեք, եկեք չբարթացնենք, դա պայման չի, դա համաշխարային պրակտիկա է, միջազգային իրավունքի նորմել են, եթե սահմանազատում ու սահմանագծում, սահմանազատումն ու սահմանագծումը արվում է սահմանի ամբողջ երկայնքով, սահմանազատումը անում են, հետո գրում են տեղում սահմանագծումը անում են, ամբողջ ծայրից ծայր, իսկ ինչ վերաբերվում է մի առանձին վերսրած տեղամասում, դա ոչ սահմանազատումը, ոչ սահմանագծումը, միտեղից պետք է սկսենք, այդտեղից։ Չէ, բան է, ոնց որ ասած, այն որ փոքր երեխային, ես այդ օրինակը միշտ բերում եմ, հանկարծ երեխայի ձեռքը մայրիկի դրամապանակից մի 10,000 դրամանոց է վերցնում, երեխային մի քանի 10-20 դրամանոցներ շատ տալիս են, ասում են, մի հատ վերցրու, այդ 10,000, այս շատ է, այդ 10,000-անոցը ձեռքից վերցնում են, որ երեխան չլացի։ Հիմա Նիկոլ Փաշինյանը կամ Իլհամ Ալիևը կամ երկուսը իրար հետ մեզ ուզում են այդ երեխու տեղը դնել։ Փաշինյանը ասում է, եկեք շփման գիծը, որտեղ կրակոցներ կաղել հաճախ լինեն, սահմանի վերածենք, որը մեզ կտա պաշտպանություն, դուք դեմ եք դրան։ Ես ասում եմ, եկեք, այո, շփման գիծը պետք է վերածվի պետական սահմանին։ Դա ձեր տարակարտություն որտեղ է։ Որովհետև այդ շփման գիծը պետական սահմանի վերածում են, երբ որ նորմալ թողում են Մհեր Գրիգորյանի այն հանձնաժողովը, որտեղ ինքը ընդգրկված է, հանգիստ աշխատի, ինքնուրույն որոշումներ կայացնի եւ հյուսիսային կետից միջև հարավային կետ այդ որոշումները կայացնեն, հետո գնան տեղում իրականացնեն։
bolore, miasin, un miajamanac. Inșvor teriț, petcascsfi, aio, iete, et ceapu zevna necatiune, aio, cam meri, arax geti, apițascsfelu, cam noiemberian, verastan, aderbejan, samana geti casksfelu. Uriș teriț, ci carohsksfi, ci caroh, derțaki nasec, vor inca. Iris gesta pe care voște esțairiți, cam esțairiți, adică meșteriți în șor, miteriți că tarvați chimicioțov, et pe cilinum, sau achi hapeuțiuna. Ies vă staim, vor în șor, al nepatacneri u hântirneri cam. Aveli irenț hamar care vor. Ieves teman, șergeana ruțeam meșmățnelov, ies asem aresta canoren șergeana ruțeam meșmățnelov. Porți arvum, ai ești ce gitem vor napaceară. Bați vor să aresta ca în tema erul, arac vereți în șergeana ruțea, meci de rețin, ies vă stai maru tocosop. Vor ofete, aderbejană, ies o șater nemorațe. Nămanati paitara ruțeun, vor ghidec, ba ciors ghiuhere, ba meci. E vailen, areți xana ierec tvacanii noiembrie utin. Artgos նախարարության հայտարարությունը. Եթե ավելի հետ գնանք 2020 թվականի նոյեմբերի 9-ի նախնական հայտարարության մեջ էլ կա։ Հա, ես ուրիշ բան եմ ասում, ուրիշ բան եմ ասում։ Այսինքն, այն որ Ադրբեջանը շատ բան ա ուզում, մենք բոլորս գիտենք, բայց այն որ միջազգային հանրություն ասվածնել Ադրբեջանին ասում ա նո, դու քո խաղը խաղացիր, ավարտվելը, հանգիստ նստի տեղդ, այդ բոլորս գիտենք, բայց հիմա տեսեք ba, եթե այսպիսի վտանգ կար, ba, այս նոյեմբերի 23 թվականի նոյեմբերի 8-ի հայտարարությունից հետո Նիկոլ Փաշինյանը ինչու չշտապեց ոսկեպար, Բաղանի, Սկիրանց, ասել ժողովուրդ, հայ, հարայ. Դա կապված էր ապրիլի 5-ի հանդիպման հետ։ Ոչ, կապված չի, կապված չի, դա էլ է արհեստական թեմա։ Ապրիլի 5-ի հանդիպումը նույնպես արհեստականորեն ուռճացվում եւ գերկարևորվում է։ Հանդիպում է, էլի, տենց քիչ հանդիպում ա եղել։ Ադրբեջանը ու Ռուսաստանը այդքան լարված հայտարարություն է անում, եթե Ադրբեջանը լարված չի, Ռուսաստանը լարված է։ Ինչու՞։ Ինչու՞, որովհետեւ այս հանդիպումը ի՞նչ ա Ամերիկայի Միացյալ Նահանգները, Եվրամիությունը Ռուսաստանին ասում են, տեսեք, մենք որքան ենք խորացել հարավային Կովկասում։ Այս հանդիպումը այդ նշանակությունն ունի եւ հասկանալի է Ռուսաստանի նյարդային արձագանքը։ Ադրբեջանը իրականում իր այս մի քանի թեթև հայտարարություններ են արել այդ վերաբերյալ, մոտավոր այսպես, ինչի եք տղա կանչում, բան եւ այլն։ Բայց որ ինքը տղաների է կանչում, դա Սա էլ այն որ ինքը ոչ թե տղաներ էր կանչել, այլ ձյաձյաներ էր կանչել։ Այդ մասին իրենք մոռանում են, որ Ադրբեջանի մի ձեռքից Թուրքիան, մյուս ձեռքից Պակիստանն ու չգիտեմ ով, անուններ չտա, վերցրած իրենց լեզվով ասած Մեյդանային դուրս եկել, այդ մասին մենք չենք ասում, բայց այդտեղ այս Ադրբեջանի հայտարարությունները ուղղակի իրենք արևելյան դիվանագիտության տիպիկ ներկայացուցիչ զգում են, որ Ռուսաստանը դժգոհ է այդ հանդիպումից, իրենք էլ ասենց ասում են ցավները տանեմ, մենք էլ ենք դժգոհ։ Եվ մեղադրում են ԱՄՆ-ին ԵՄ-ին հայկական առաջիկա սադրանքների մեջ ճակատագրեր։ Ասենք, տեսեք, ինչ ա լինում։ Այսինքն մենք որքան վախենանք պատերազմից, այնքան պատերազմը ավելի մոտ կբերենք, ոչ թե պատերազմը, ավելի շուտ ռազմական ինչ-որ գործողություն։ Դե եթե Ադրբեջանը լիարժեք Հայաստանը լսեր, պետք է չզինվեր, որովհետև Ադրբեջանն ասում է, դուք զինվում եք, որ հարձակվեք, դուք դիրքեր եք կահավորում, որ հարձակվեք։ Իրականում գողի հոգեբանությունը ո՞նց է, կամ գողի ավազակի խարդախի, ես ուզում եմ կենցաղային հողի վրա բերեմ օրինակը, որ մարդը ավելի հեշտ ընկալելի, մեկը վատ մարդ է, բայց այդ պահին կարողանում է ծանոթներ եւ մտերիմներ գտնել որոշ մարմիններում եւ նրանց օգնությամբ ինչ որ մեկի հողատարածքը բռնությամբ իրենով է անում, ինքը անհանգիստ է չէ լինելու, միշտ որ այս մարդը հանկարծ կարող է ուժեղանալ, ոչ միայն հողատարածքը վերցնել, այլ իրեն դատի տալ այդ կոպտագույն
խարդավանքներին դիմելու համար Ադրբեջանը մշտական վախի մեջ է եւ քանի որ Ալիևն էլ լեզվից մի քիչ թույլ տղա է ինքը չի կարում փակ պահի այդ իր մեջ իր վախերը ինքը անթադ բարձրաձայնում ասում է բա հայերը ռևանշի են հասնելու ինչի են մարդը ռևանշի ասում երբ որ իր իրենից իր օրինականը խլում են այս դեպքում աշխարհի աչքի առաջ Արցախի ինքնորոշման իրավունքի պայքարը ճնշվեց արյան մեջ։ Տեղի ունեցավ ցեղասպանություն վերջի հաշվով։ 6000 ամյա բնիկ բնակչությունը բռնության միջոցով, վախի սպառնալիքի ուժի կիրառման միջոցով այդ ամեն ինչը կիրառելով դուրս վար։ Իրանք անհանգիստ են, ասում են սրանք մի օր ուժեղանան, վերադառնալու են։ Դե դրա համար խաղացան պայմանագիր կա, թողեք գան կնքեն, երկուստեք պարտավորություններ ստանձնեն չարցակվելու։ Դուք ճիշտ ասեցիք, եւ ամենակարևորը վերադառնանք այս սահմանազատման ու սահմանագծման մեխանիզմին, համաշխարհային պրակտիկայում այսպես է, կնքվում է պայմանագիր, պայմանագրից որոշ ժամանակ անց նոր անցնում են սահմանազատման բուժները համաձայնեստելով նախապես քարտեզներ այնպես որ որևէ մեկը թող ոչ ոսկեպարծուն ոչ կիրանցեցուն չվախեցնի իրենք վախեցողը չեն բայց սա միայն ոսկեպարի ու կիրանցի խնդիրը չի սա ամբողջ Հայաստանի խնդիրն է եւ ես էլ գործող իշխանություններին կոչ եմ անում զերծ մնալ, ձեռնպահ մնալ մարդկանց վախեցնելուց։ Ես նաև կոչ եմ անում Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Եվրամիությանը, որ համապատասխան բացատրական աշխատանք տանեն Ադրբեջանի հետ, որ չի կարելի անթադ խոսել ուժի սպառնալիքի կիրառման լեզվով։ Այսինքն, այս չանենք ուժ կկիրառենք, այս չանենք ուժ կկիրառենք։ Ի վերջո այդ ուժը Նյուտոննա, ասել չէ, հակադարձելու շատ հետարքիր հատկություն ունի։ Պարոն Ազան, տեսեք, ՀԱՊԿ-ի վերջին հայտարարությունից հետո, եթե Հայաստանի իշխանությունը որոշում կայացնի վերջով լքել այդ կառույցը, դուք որպես ընդդիմադիր պատգամավոր դա օբյեկտիվ իրավիճակ չեք համարի, հատկապես երբ ոչ միայն կրկին չդատապարտեցին Ադրբեջանի ռազմական հարձակումները, այդ պատերազմական հանցագործությունները եւ օկուպացիան որպես մեր դաշնակիցներ, այլև ասացին իրենց պատասխանատվության գոտին Հայաստանի ինքնիշխան տարածքն է կարգավորված պետական սահմաններում, այսինքն դուրս թողեցին հայ-ադրբեջանական սահմանը իրենց տրամաբանությամբ։ Կներեք հիմա մեր վտանգը Ադրբեջանից է այս պահի դրությամբ, եթե այդտեղ դուրս են թողնում, ինչներս է պետք այդ կառույց։ Տեսեք, դուք ճիշտ նշեցիք, որ այդ հայտարարությունը հայտարարություն չէր, որ եւ պետք է չլներ, դա շատ մտահոգիչ հայտարարություն է եւ Ռուսաստանի մեր բարեկամները, ովքեր իրոք շահագրգռված են հայ-ռուսական բարեկամությամբ, ռազմավարական համագործակցությամբ, պետք է իրենք հենց առաջինը, այդ մեր ռուսաստանցի ընկերները, փորձեն հասկանան, ով է այդ տեքստի հեղինակը եւ Ադրբեջանը ինչ միջամտություն եւ որքան միջամտություն է ունեցել այդ տեքստը կազմելու ընթացքում, ինչ վերաբերվում է ՀԱՊԿ-ից դուրս գալուն, դա Ադրբեջանի ցանկությունն է, ես չեմ ուզում, որ մենք Ադրբեջանից ա։ Ընդհակառակը, բայց ինչի՞ Ադրբեջանի ցանկությունը։ Որովհետև գիտեք, եկեք հակապաստակ բեմ դուք պատասխանեք։ Նրանք ասում են ՀԱՊԿ-ն, մենք պատասխանատու չենք այդ սահմանի համար։ ՀԱՊԿ-ում մնալով Հայաստանը որոշակի իմաստով կաշկանդվում է այլ ռազմական միավորների հետ գործակցությամբ, այսինքն իր ամբողջ պոտենցիալը չի կարող օգտագործել կաշկանդված լինելով պայմանագրային եւ այլ պարտավորություններով։ Ադրբեջանի համար ավելի լավ վիճակ կա, երբ որ Հայաստան գտնում է մի դաշինքում, որը հրաժարվում է իր անվտանգային պարտավորությունից, Հայաստանը չի կարողանում իրացնել իր անվտանգային բոլոր պոտենցիալները, կհարցակվի տես պարզ չէ, որ Հայաստանը մենակ է մնա։ Ինչու պետք է ուզենա մենք դուրս գանք ՀԱՊԿ-ից։ Գիտեք, դա ապացուցման կարիք չունի ձեր ասածը, որովհետեւ մենք ցավոք սրտի ունենք մի քանի փորձ, երբ որ Հայաստանի պետական սահմանը ենթարկվեց հարցակման արևելյան արևանի կողմից եւ ՀԱՊԿ-ը մեղմ ասած լուռ մնաց, ավելին նույնիսկ չդատապարտեց։ Ավելին չցավակցեցին մեր զոհերի։ Այո, ասում եմ, նույնիսկ չդատապարտեցին։
Ես ամենը մենք գիտենք եւ նոր բանի կարիք չկա ապացույցների, բայց ինչ վերաբերում է ինչու է Ադրբեջանը ուզում որ մենք դուրս գանք, որովհետեւ Ադրբեջանը լավ գիտի որ եթե հապկից մենք դուրս եկանք, այլ ռազմաքաղաքական միավորի մեջ ընդգրկվելու ժամանակահատվածը շատ-շատ երկար է լինելու եւ իրեն ձեռքերը, այսպես ասած, ավելի ազատ են լինելու։ Մյուս կողմից հապկը, այդ թվում Ռուսաստանը, որքան էլ նման հայտարարություններ անեն, իրենք հասկանում են, որ իրենք որոշակի եւ կոնկրետ պատասխանատվություն ունեն եւ այդ հայտարարությունը, որ որոշակի սահմաններ եւ այլն եւ այլն, առ ոչինչ չէ, որովհետեւ դա դատարկ հայտարարություն է եւ ես կասեմ նաեւ ապօրինի եւ հակաօրինական հայտարարություն է։ Ինչ անշանակում մենք չգիտենք Հայաստանի ու Ադրբեջանի սահմանը որտեղով է անցնում։ Այսինքն ոնց չէ, այս դեպքում արդեն այս հայտարարությունից պետք է անհանգստանա նաեւ Ղազախստանը, որը Ռուսաստանի հետ շատ երկար կիլոմետրերով սահման ունի։ Այսինքն դա նշանակում է, որ նույնիսկ պարզ չի Ռուսաստան-Ղազախստան սահմանը որտեղ է անցնում։ Այս պետք է անհանգստացնի նաեւ Բելարուսին, եւ բոլորը միասին պետք է Ռուսաստանին հարց տան եւ հարց են տալու, ու ինձ թվում է արդեն տվել են, այս ինչ հայտարարություն է։ Այսինքն ոնց, դուք չգիտեք սահմանը որտեղով է անցնում, չէ՞, հարցեր են, որ ախր ոնց չգիտեն, եթե 2011-ի, եթե չեմ սխալվում, Ռուսաստանի նախագահը եկավ Գյումրիի ռազմաբազա եւ մինչեւ 49 թիվը երկարաձգվեց եւ նրանք պարտավորություն վերցրին Հայաստանի ամբողջ սահմանների նկատմամբ։ Ես դա հիշում եմ։ Ինչի նկատմամբ վերցրեք պարտականություն, եթե չկա այդ սահմանը։ Ցավոք սրտի ես ոնց նայում եմ Ռուսաստանի վրա այսօր, ինչ որ ազդեցությունները շատ մեծ են մեր հարևան երկրից։ Եվ դե թող այդպես էլ ասեմ, պարոն Ազարյան։ Դե չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Մեր դաշնակիցն է Ադրբեջանը։ Ես ավելին, ես հակառակ տեսանկետին եմ, որ մենք որպես պետություն պետք է ավելի լավ աշխատենք, ավելի համառ գտնվենք, ավելի պինդ գտնվենք եւ հապկին ստիպենք անի այն, ինչ որ ինքը պարտավոր է անել։ Էսա ճիշտը։ Սա սրանից ճիշտ մենք չունենք այս պահին։ Եվ ես համաձայն չեմ, որ ՀԱՊԿ-ի հետ եղած համագործակցությունը մեզ խանգարում է մեծացնել մեր պաշտպանակությունը այլ երկրների ու կազմակերպությունների հետ համագործակցությունը։ Պարոն Ազար, իսկ դուք համաձայն եք Ռուսաստանի արտգործնախարարի այն դիտարկման հետ, որ Հայաստանի ղեկավարությունն է Ռուսաստանի հետ հարաբերությունները փլուզում, զրպարտում է ՀԱՊԿ-ին, խաղապանը ռուս սահմանապարներին, եւ որ Արևմուտքի Երևանի միջոցով ջանում է Ռուսաստանին դուրս մղել, իհարկե Նիկոլ Փաշնյանը օրերս իր կուսակիցների հետ հանդիպան ժամանակ ասում է Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ոչ մի սխալ բան չեն կարել, չեն կարող ցույց տալ միտեղ ասել, այ այստեղ դուք պարտավորություն ունեք, չեք կատարել։ Ինչ եք դուք մտածում։ Ես մտածում եմ, որ այս հայտարարությունը միակողմանի է, որը առնվազն Ռուսաստանի եւ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը։ Այս որ եթե կողքի հայացքով նայենք եւ ոչ Հայաստանի, ակնհայտորեն երկու կողմերն էլ ունեն իրենց մեղավորության մեծ չափը, շատ մեծ չափը։ Այ ինչ է արել Փաշինյանը, որ չեն կատարում մեր նկատմամբ։ Ոչ, ես ավելի խիստ ասեմ, կապ չունի Փաշինյանը ինչ է ասել, դա կապ չունի, բացարձակ կապ չունի։ Փաշինյանը կարող է հանկարծ այս կամ այն դեպրեսիայի մեջ ընկած ինչ որ հայտարարություններ անել, դա չի կար, նույնը ասենք կարող է մի օր Թուրքիայի գործող ղեկավարը ինչ որ նյարդային պորտկման տակ Ամերիկայի կամ չգիտեմ Գերմանիայի հասցեին տարատեսակ հայտարարություն ու անում է, ու է անում են, դա փոխում է ՆԱՏՕ-ի պարտավորությունների սահմանը, չի փոխում, չէ՞, բայց այս դեպքում բանավոր հայտարարություններով են միշտ պետական պայման, այլ բայց եկեք պայմանագրեր չկնքենք, գնանք ասենք ցավը տանեմ սենց հալինելու, նրանք ասեն ջիգյարները տուտեմ սենց հալնելու, այդ մակարդակով եք մենք հարաբերվում, չէ, չէ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը այսօր վարչապետա, վաղը էլ վարչապետ չի լինելու, պարզա, չէ, բա հիմա բերենք ինչ որ Նիկոլ Փաշինյանի կամ Դանիել Իոաննիսյանի հայտարարությունների պատճառով վերցնենք ու մի ամբողջ համակարգ փլուզենք։
Հայաստանը ենթարկվեց հարձակման, հապկը պետք է, բա ես լինեի Ռուսաստանի փոխարեն, եթե անկեղծ ուզում եմ Հարավային Կովկասում իմ դիրքերը, Հայաստանում իմ դիրքերը, շատ արագ կարձագանքի եւ այստեղ Ռուսաստանի հեղինակությունը 100%-ից կհասներ 300 կամ 1000%-ի։ Դուք նրանց համար կարևոր էր, որ Ադրբեջանում 3000%-ի։ Դե հիմա դե ես այդ դուք եք ասում, ես լավ եմ։ Շնորհակալ եմ։ Factor TV-ում հյուրընկալել են Գեղամ Նազարյանը։